Երևանի բնակիչ Խաչատուրչիլ Ասլանյանը մշտապես հեռվից հետևել է կառավարության դիմաց բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիներին։ Այսօր նա ոչ միայն խունկ վառեց բանակում խաղաղ պայմաններում զոհվածների հիշատակին, այլև հավաքվածների համար ընթերցեց իր ստեղծագործությունները։ Տեր իմ Աստված, ինչպես լռեցիր, երբ միածին որդուդ Խաչին գամեցին։ Տեր իմ Աստված, իսկ հիմա ինչու լռեցիր, երբ մի հայոց ազգ գամեցին Խաչին։ Պարոն Չիլ Ասլանյանի հեռանալուց հետո կառավարության դիմաց հավաքված քաղաքացիները կրկին հիշեցրին իրենց խնդիրների մասին։ Հյուսիսային Պողոտայի նախկին բնակիչների խոսքերով 2 օր առաջ իրենք հանդիպել են Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի աշխատակազմի ղեկավարին և նրանից պահանջել իրենց տների դիմաց որպես փոխհատուցում նախատեսված ողջ գումարը։ 8 տարիների ընթացքում նրանք փոխհատուցման միայն մի մասն են ստացել։ Կանչեց, ասեցի, ինչ եք պահանջում, ասեցին սենց, մենք փող չունենք տալու։ Ակցիայի մասնակիցների ասելով 8 տարի առաջ իրենց բնակարան ների ամեն մի քառակուսի մետրի դիմաց խոստացել են $1000, սակայն փոխարենը տվել են 200-ը։ Թող տանիմ տուժերս բնակարանը շարժական գույքից թալանը։ Շարժական գույքս մենակ ազմեզ 2-ից 300,000 եվրո։ Իսկ իրանք ինձ տալիս են $20,000, ասում ձեռի ծախս կլնի։ Գործադիր մարմնի շենքի մոտ հավաքվածները զգուշացրին, իրենք այլևս կորցնելու ոչինչ չունեն և պատասխանատու չեն իրենց քայլերի համար։ Նախագահից սկսած մինչև վերջ կփոշմանեն։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, ԱԻՊՎ։